Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Սեպաստիայի մեջ գտնվող 3500 դարեգան խետագան ջրամբարը թեր կգործե։ Արցախի Հանրապետության Մարդունի քաղաքի մեջ կդեղատրվի քարեկին Նշտեհի գիսանտրին։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարված 218 նոր թեպ գրանցվել է։ Հայկական գողմը հալեպի զինվորական հիվանդանոցներուն և այլ պուշ հաստատություններուն փոխանցեր է բժշկական և այլ անհրաժեշտ բարականեր։ Իրավիճակը Սուրյո մեջ, Օսմանյան գաստրության ցեղասպան քաղաքականության վկայարանը, այսօր գլրանար մայստրո Օհանթուրյանի 98-ամյակը։ Արեմտյան Հայաստանի Սեպաստիայի Ալթնի այլաշրջանին մեջ գտնվող հետագան ժամանակաշրջանին պատկանող 3500-ամյա ջրամբարը, որը կգտնվի ձովի մակերևույթին 2000 մետր բարձր փլուրի վրա, գշարունակ է ջրամբարել չնայած անցած թարերուն։ Սարիսան, որը հետագան քաղաքներեն է, ուշադրության կգրավեր 3500 դարպա վաղեմության ամպարտակով, որու մասին գսեն, որ աշխարի վրա առաջինն է։ Փլուրի վրա գտնվող անտիկ ամպարտակը, որը նաև կգոչվի թագավորի լողավազան, գշարունակ է ջուր պահել չնայած անցած վաղեմությանը։ Գենթատրվի, որ հնակույն ջրամբարը կառուցվել է 3500 տարի առաջ, առաջին քարավոր համացայնակրի ստորագրման վայրի պատմական խետագան քաղաքի ջուրի գարիկները փավարարելու համար։ Գխոսվի նաև այն մասին, որ խետագան թագավորները ամպարտակը օգտագործել են որպես լողավազան։ Հայտնի է, որ հնակույն Սարիսա քաղաքը խետերի մեծությամբ երկրորդ քաղաքն է։ Սարիսայի մեջ առաջին բեղումները սկսել են 1992 թվականին, որը հայտնի է նաև որպես վայր, որտեղ գնքվեր է հաշտության առաջին քարավոր պայմանագիրը։ Մոտ 11 տարի տևած բեղումների ընթացքին հայտնաբերվել են բազմաթիվ կդաձոներ, որոնք լույս կսփռեն պատմության վրա, ինչպիսին են օրինակ Սեպաստիայի թանգարանի մեջ ցուցադրվող երկվորյակ ցուլերու արձանը։ Ֆերզի չնարարական ընկերության տնօրեն Արթուր Խաչատրյանի մտահղացմամբ և ֆինանսավորմամբ Արցախի Հանրապետության Մարդունի քաղաքի մեջ կդեղատրվի քարեկին Նշտեհի գիսանտրին։ Այս մասին Արցախ պրեսի տղտակիցի հետ զրույցի ժամանակ ասել է Մարդունի քաղաքապետի դեղակալ Էթիկ Ավանեսյանը։ Անոր խոսքով գիսանտրին կդեղատրվի քարեկին Նշտեհ փողոցի վրա։ Գիսանտրի աշխատանքները սկսել են դարվա սկիզբին և արդեն ավարտելու փուլին են։ Հեղինակը քանդակագործ Արմեն Պետրոսյանն է։ Ավանեսյանը դեղեկացուցել է նաև որբացման հանդիսավոր արարողությունը դեղի կունենա սեպտեմբերին։ Հայաստանի մեջ մայիսի 19-ի թրությամբ կորոնավարակով ախտահարվածներու թիվը ավելցել է 218-ով, վարակվածներու ընդհանուր թիվը հասել է 5041-ի։ Այս մասին կհայտնեն Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններու վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակեն ապաքինվել է 2164 մարդ, այս վահին կփոխվի 2788-ը։ Ընդհանուր առմամբ կրանցվել է մահվան 89 թեպք, իսկ այլ պատճառներով 25 մահ, մեկ օրվա ընթացքին մահացել է 3 մարդ։ Հումանիտարական ազերծման և փորձագիտական կենտրոն Բուագեն գահայտնեն, որ մայիսի 18-ին Հայաստանի հումանիտար առաքելություն իրականացնող բժշկական խումբը Հալեբի մեջ Հայաստանի գլխավոր հյուպատոսության հետ համագործակցությամբ մշտապես կշարունակի Հալեբի զինվորական հիվանդանոցներուն և այլ փուշ հաստատություններուն փոխանցել բժշկական և այլ անհրաժեշտ պարականեր։ Շարունակելով օգնություն ցուցաբերել Սուրիայի Հանրապետության բնակչությանը, Ռուսաստանի Տաշնության զինյալուժերը այս անգամ հումանիտար օգնություն հասցուցած են Հասակեի նահանգ և Կամիշլի քաղաք։ Այս առաքելությունը իրականացնելը ծրագրել են ավելի դժվար եղած է իրականացնելը, քանի որ նահանգի մեկ մասը թերևս կգտնվի Ամերիկա Միացյալ Նահանգներու և անոր տաշնագետ ուժերու վերահսկողության տակ։ Ըստ մարդու իրավունքներու սուրիական կենտրոնի զեկույցի Արավոդյան, 120 զինծառայող թուրքամետ Սուրիայի ասկային փանագի շարքեր են հասել Սուրիայի սահմանը և տեղափոխվել Հատայ նահանգի ուսումնամարզական կենտրոն։ Որոշակի պատրաստության է ետք զինվորները Թուրքիայի կողմէ կուղարկվին Լիբիա, որտեղ կմասնակցին ասկային համացայնության ոչ լեգիտիմ կառավարության կողմի դարվող մարդերուն։ Երուսաղեմի հայոց պատրիարքության հայերու թե միրակորձված ցեղասպանության արխիվի մեջ կբահվի ձավալով ամենամեծ հավաքածուն։ Այն ստեղծվել է 1919 թվականի Կոստանդնուպոլիսի մեջ Զավեն Արքեղյան պատրիարքյան միջական չանքերով և վերահսկողությամբ։ 1938-ին ի վեր այդ բացառիկ արխիվը կբահվի Երուսաղեմի հայոց պատրիարքարանին մեջ։ 2017-ին սկսած թուրքակետ Լուսինե Սահակյանի և Օսմանակետ Անի Սարգսյանը 4 այցելություն կատարել են Երուսաղեմի հայոց պատրիարքություն, որու ընթացքին մաքրեր և թասակար կերեն 11 դուբ կազմով ավերակրերը և լուսաբաճանել շուրջ 25,000 էջ։ Այս նույթի շուրջ ԵԲՀ Հայագիտական Հետազոտություններու ինստիտուտի հայոսմանական առնչություններու բաժինի ղեկավար Լուսինե Սահակյանը մասնավորապես ասավ. «Հայոց դեմ կատարված ցեղասպանությունը իրողություն է և վեր է որևէ կասկածե. Արխիվը հայոց ցեղասպանության և հայկական հարցի բացառիկ ժամանակակրություն մնե, որը կընդգրկե 1911-1922 թվականներուն. Անխոնջ աշխատանքի արդյունքին հավաքվեր են վավերագրեր ցեղասպանության մանրամասներու, գլխավոր կազմակերպիչներու, հայերու կոտորածներու,
թալանի, ունեզրկման, մարդկանց արևանքումներու, թադական հայցաթիմումներու և ոսմանյան գայսրության ներքին գործերու նախարարության արձագանքներու ու համապատասխան հանձնարարականներու և այլնի մասին։ Բազմաթիվ էջեր կգազմեն ականատեսներու վկայությունները։ Ամբողջական հոդվածը հասանելի է Հայաստանի Հանրապետության օրաթերթի այսօրվա համարին։ Օհան Խաչատուրի Թուրյան ծնած է 1922 թվականին Երուսաղեմի մեջ, դեղում կոմպոզիցիա և խմբավարություն, ուսանած երաժիշտ, այնուհետև համերգային շրջագայություններով կմեկնի Եվրոպա և կզարմացնե ֆենոմենալ հիշողությամբ, խոր զգայուն երաժշտականությամբ։ Մինչև 1950-ականները ղեկավարել է Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը, հետագային մեկները Եվրոպա։ 1962-1969 թվականներուն Օհան Թուրյանը իբրև հյուր դիրիժոր հանդես եկել է Լայպցիգի Քևանդ Հաուզի նվագախումբի հետ։ Այդ համագործակցության արդյունքին գայացած 19 համերգները, որոնց ժամանակ չի կործացվիր ոչ բարդի դուր, ոչ էլ դիրիժորական պայտիկ, գտարնան Լապցիկյան երաժշտական կյանքի բարձրագետը, հանդեսադեսի մեջ կենդանի ցկելով խոսուն ցերկերու երաժշտության լեզուն։ Թուրյան երկու անգամ Քևանդ Հաուզի երգչախումբի խմբավար նշանակված է, մամուլի մեջ անորը սկսած են համեմատել Նիգիշի, Բերնշտայնի, Գարայանի ու Տոսկանինի հետ։ 1966-1968 թվականներուն Լայպցիգի օպերային թատրոնին մեջ անոր ղեկավարությամբ նաև Դոն Կարլոսը կներկայացվի երաժշտասերներու թադին։ Թուրյանը աշխատել է աշխարհի 110 նվագախումբերու հետ։ 1998-2001 թվականներուն եղել է Հայաստանի օպերայի և բալետի ակադեմիական թատրոնի սիմֆոնիկ նվագախումբի դիրիժորը։ Այդ պաշտոնեն անոր հերացուցերը մշակույթի նախարար Ռոլան Շարոյանը։ Թուրյանը հերացավ Հայաստանեն Մոսկվա, որոշ ժամանակ անցնել է ետք վերադարձավ հայրենիք։ Մահացել է 2011 թվականի հունվարի 6-ին Երևանի մեջ, ամփոփված է Կոմիտասի անվան Բանթեոնին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք շարական համույթ ու ստիգուկաս ստեղծագործությունը։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։